Կորոնավիրուսի համավարակի տարածման առաջին իսկ օրերից Ադրբեջանում սկսվեցին իրականացվել կանխարգելիչ միջոցառումներ։ Բժշկական պարագաների պակասը լրացնելու նպատակով Փիրալահի կղզում բացվեց երկու ձեռնարկություն, որոնք արտադրում են դեղամիջոցներ և բժշկական ներարկիչներ։ Ապրիլի սկզբներին գործարկվեց բժշկական դիմակներ արտադրող առաջին ձեռնարկությունը, իսկ հիմա բացվեց ևս մեկ ձեռնարկություն, որտեղ արտադրվելու է բժշկական դիմակ և պաշտպանիչ արտահագուստ։ Այսօր կորոնավիրուսի պանդեմիան անհանգստացնում է մեզ բոլորիս, ողջ աշխարհին։ Ադրբեջանն այս հարցում դրսևորում է օրինակելի մոտեցում։ Դա հաստատում են նաև միջազգային կազմակերպությունները։ Այսօր իրավիճակը վերահսկելը այնքան էլ հեշտ չէ։ Մենք բոլոր ջանքերն ենք գործադրում մարդկանց առողջությունը պաշտպանելու համար։ Սկզբնական փուլում այստեղ արտադրվելու է օրական 140 000 դիմակ։ Մինչև մայիսի վերջը այստեղ կտեղադրվեն լրացուցիչ սարքավորումներ, ինչի շնորհիվ ձեռնարկության հզորությունը կավելանա, կարտադրվի օրական 300 000 դիմակ։ Գիլան տեքստիլ պարկ ընկերությունը սկսել է արտադրել նաև պաշտպանիչ արտահագուստներ։ Այստեղ ծրագրվում է արտադրել օրական 6000 պաշտպանիչ արտահագուստ։ Ձեռնարկությունում աշխատանքով ապահովվել է 210 հոգի։ Մեն բիրդ Ադրբեջան վետանդաշլարնա մուրաջետ իտմեք ստիրան։ Ուզում եմ մեկ անգամ ևս դիմել Ադրբեջանի քաղաքացիներին։ Կանոններին հետևելը այնքան էլ դժվար չէ։ Բժիշկներն ու մասնագետներն ասում են, որ հիմա ամենագլխավորը անձնական հիգիենային հետևելն է, սոցիալական հեռավորության պահպանումն ու բժշկական դիմակներ կրելը։ Դա այնքան էլ դժվար չէ։ Մեկ անգամ ևս խնդրում եմ բոլոր քաղաքացիներին հետևել այդ կանոններին։ Երկի ղեկավարը նշել է, որ ներքին պահանջարկը բավարարելուց հետո բժշկական դիմակներն ու պաշտպանիչ արտահագուստները արտահանվելու են այլ երկրներ։ Այսպիսով նման ձեռնարկությունների բացումը ոչ միայն ծառայում է Ադրբեջանի արտահանման ներուժի բարձրացմանը, այլև մեզ դեր է խաղում ոչ նավթային հատվածի զարգացման առումով։